Ողջույն սիրելի հետևորդներ, այս հաղորդման ընթացքում կխոսենք խոլեստերինի, դրա կարևորության և օրգանիզմում դրա ավելցուկի վտանգների մասին, և արդյոք այն կարող է հանգեցնել աթերոսկլերոզին։ Խոլեստերինը փափուկ մոմանման նյութ է, որը կարծես հանդիսանում է շինանյութ մեր օրգանիզմի բոլոր բջիջների բջային թաղանթների համար, և այն առատորեն առկա է նյարդային հյուսվածքներում։ Խոլեստերինը նաև անհրաժեշտ է բազմաթիվ հորմոնների, այդ թվում սեռական հորմոնների ձևավորման համար, ինչպիսիք են էստրոգենը և տեստոստերոնը։ Այն նաև կարևոր է ճարպային լուծող վիտամինների, ներառյալ A, D, E և K վիտամինների նյութափոխանակության համար։ Լյարդն արտադրում է ամբողջ խոլեստերինի 80%-ը, իսկ մնացածը օրգանիզմը ստանում է սննդի միջոցով։ Այն, որ խոլեստերինը առաջացնում է աթերոսկլերոզ և որ այն պետք է բացառել մեր սննդակարգից, բացարձակապես բոլորն են ասում։ Առանց խոլեստերին դիետաները դարձել են համատարած և սկսել են զարգանալ առանց խոլեստերինի ապրանքների արտադրությունը։ Առանց խոլեստերին պիտակը այնքան լավ է գովազդում ապրանքները, որ այն փակցված է ամեն ինչի վրա, նույնիսկ բուսական յուղի շշերի վրա, որոնք ըստ էության չեն կարող պարունակել կենդանական ճարպեր։ Իսկ դեղագործական ընկերություններն էլ իրենց հերթին դեղամիջոցներ են հանում վաճառքի, որոնք նվազեցնում են արյան մեջ խոլեստերինի մակարդակը։ Հիմա ինչպես վարվել։ Մի կողմից խոլեստերինը կարևոր շինանյութ է մեր բջիջների համար և անհրաժեշտ է վիտամինների կլանման համար, մյուս կողմից բժշկությունը վճարականորեն ցանկանում է ազատել մեր օրգանիզմը դրանցից, պնդելով, որ խոլեստերինը շատ վնասակար է օրգանիզմի համար, քանի որ այն առաջացնում է աթերոսկլերոզ։ Ինչ է աթերոսկլերոզը։ Աթերոսկլերոզը հիվանդություն է, որը բնութագրվում է զարկերակների պատերի աստիճանական խտացմամբ, դրանցում ճարպային նստվածքների, իսկ խոլեստերինի կուտակման և արյան հոսքը սահմանափակող կամ արգելափակող պատնեշների ձևավորման պատճառով, որոնց այլ կերպ ասում են նաև վահանիկներ։ Արյան մեջ խոլեստերինը կարող է լինել երկու ձևով՝ լավ խոլեստերին ցածր խտության և վատ խոլեստերին բարձր խտության։ Լավ խոլեստերինում մի տեսակի սպիտակուցը որոշում է մասնիկի հատկությունը՝ խոլեստերին վերցնել արյան անոթների պատերի խոլեստերինային նստվածքներից և այն ուղարկել լյարդ մշակման, իսկ մյուս խոլեստերինի դեպքում՝ վատի, դրանք հեշտությամբ կպչում են զարկերակի պատերին, հատկապես վնասվածներին, և ձևավորում են վահանիկներ, որոնք կարող են հանգեցնել սրտի հիվանդության, ինսուլտի և այլ բարդությունների։ Թեև արյան մեջ որոշակի խոլեստերինը կարող է ժառանգաբար փոխանցվել շատ գործոններ, ինչպիսիք են դիետան, ֆիզիկական ակտիվությունը, քաշը և տարիքը նույնպես ազդում են արյան խոլեստերինի մակարդակի վրա։ Սրտի հիվանդությունների ռիսկը նվազեցնելու համար բժիշկները խորհուրդ են տալիս նվազեցնել վատ խոլեստերինի մակարդակը, ավելացնելով ֆիզիկական ակտիվությունը և փոխելով սննդակարգը։ Գրեթե բոլոր բժիշկներն ու սննդաբանները միաձայն պնդում են, որ եթե արյան մեջ խոլեստերինի մակարդակը բարձր է, պետք է սահմանափակել վատ խոլեստերինով հարուստ մթերքների ընդունումը, դրանք են ճարպոտ միսը, ձուն, կարաքը, պանիրը, սերուսկը, պաղպաղակը, ձկանխավյարը, ծովախեց գետինը։ Հատկանշական է, որ կա մի շատ հետաքրքիր ուսումնասիրություն։ Գերմանիայում երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ համակենտրոնացման ճամբարների բանտարկյալների առողջության ուսումնասիրությունը, որի արդյունքում պարզվում է, որ այս բանտարկյալները, ովքեր տարապում էին սովից, անոթների արտահայտված աթերոսկլերոզ ունեն։ Նրանց հաստատ չեն կերակրել ոչ ծովախեց գետնով, ոչ մսով, ոչ էլ պաղպաղակով։ Պատասխանը այլտեղ է թաքնված, դա ստրեսն է։ Ստրեսի ժամանակ արյան անոթները սեղմվում են, երբ մենք ստրես ենք ապրում, մեր օրգանիզմը արձագանքում է դրան, մեծացնելով որոշ հորմոնների արտադրություն, օրինակ ադրենալինի, որոնք բարձրացնում են արյան ճնշման մակարդակը և առաջացնում են անոթների սեղմում։ Դա տեղի ունենում, քանի որ բնազդաբար մեր օրգանիզմը պատրաստվում է կռվի կամ փախուստի, որը պահանջում է արագ արձագանքում սպառնալիքին։ Այս վիճակում կարևոր օրգաններ, ինչպիսիք են սիրտը, թոքերը և մկանները, ավելի շատ արյուն և թթվածին են ստանում, օգնելու մեզ արագ և արդյունավետ կողմնորոշվել։ Կենդանական աշխարհի համար դա տևում է վայրկյաններ, իսկ էմոցիոնալ մարդու համար ստրեսային իրավիճակները երկար են տևում, և եթե դրանք շատ հաճախ են լինում և դառնում են խրոնիկ, դա կարող է վնասել արյան անոթները և հանգեցնել առողջական լուրջ խնդիրների, ինչպիսիք են արյան բարձր ճնշումը, սրտանոթային համակարգի հիվանդությունները և որպես հետևանք աթերոսկլերոզը։ Այսինքն, երբ մեր անոթների պատերը երկար ժամանակ սպազմի մեջ են և չեն թուլանում, արյունը ճնշման տակ փորձում է ճեղքել անոթի պատը և դուրս գալ այնտեղից, և որպեսզի դա տեղի չունենա, անոթի պատը սկսում է ամրանալ խոլեստերինով, կարծես ավելի ամուր պարիսպ կառուցելով, և դա ոչ թե այն պատճառով է, որ մենք ուտում ենք միս կամ յուղ սնունդ, այլ այն պատճառով, որ մենք անընդհատ ստրեսի մեջ ենք։ Սկզբում անոթները ջղաձգման մեջ են, հետո սկսվում է ֆիբրոզը, իսկ երբ ստրեսը շարունակվում է ավելի երկար ու երկար, արդեն սկսվում է կալցիֆիկացիան, այսինքն անոթը հասես վերածվում է ոսկորի, կոշտ խողովակի։
Ինչպես արդեն նշվեց, խոլեստերինը շինանյութ է, եւ եթե մեր օրգանիզմում կա քրոնիկ բորբոքման օջախ, այսինքն քրոնիկ վերանորոգում է ընթանում, լյարդը մշտապես կսինթեզի խոլեստերինը, որպեսզի ավարտի այդ գործընթացը։ Սա նշանակում է, որ խոլեստերինի մակարդակը կլինի ավելի ու ավելի բարձր, քանի դեռ վերականգնումը չի ավարտվել, եւ այդ ժամանակ իհարկե եթե ստուգենք արյան մեջ խոլեստերինի մակարդակը, այն կլինի բարձր։ Ինչ ենք անում մենք եւ բժիշկները, դեղահաբեր ենք ընդունում խոլեստերինը վազեցնելու համար եւ անցնում ենք առանց խոլեստերինի սննդակարգի։ Մեր օրգանիզմի հետ միասին բորբոքային պրոցեսի դեմ պայքարելու փոխարեն մենք թույլ չենք տալիս օրգանիզմին գոնե ինքն իրեն բուժել, նրանից վերցնելով հենց այդ նույն շինանյութերը։ Իհարկե լյարդը կշարունակի սինթեզել ավելի շատ խոլեստերին, որպեսզի բորբոքումն անցնի, եւ մենք անընդհատ կարգելափակենք գործընթացը, եւ այդպես մենք կպայքարենք ինքներս մեր օրգանիզմի դեմ մինչեւ կյանքի վերջ։ Հետևաբար պետք է մեր առողջությունը վերցնել մեր ձեռք եւ ինքներս տիրապետենք իրավիճակին, ահա թե ինչին պետք է հավատարի մնան։ Սթրեսի կառավարում։ Ձգտեք սթրեսի առողջ կառավարման մեթոդները, ինչպիսիք են կանոնավոր վարությունները, մեդիտացիան, խորը շնչառական վարությունները եւ բավարար հանգիստը։ Սթրեսի կառավարումը կարող է օգնել նվազեցնել սրտանոթային հիվանդությունների ներառյալ աթերոսկլերոզի ռիսկը։ Արյան ճնշման մակարդակի վերահսկում։ Արյան բարձր ճնշումը կարող է մեծացնել աթերոսկլերոզի վտանգը, պարբերաբար չափեք ձեր արյան ճնշումը և միջոցներ ձեռնարկեք այն վերահսկելու համար, ինչպիսիք են առողջ սննդակարգը և ֆիզիկական ակտիվությունը։ Թողեք ծխելը։ Ծխելը աթերոսկլերոզի առաջացման հիմնական ռիսկային գործոններից մեկն է, ուստի կարևոր է խուսափել ծխախոտի ծխից և թողնել ծխելը, եթե ծխող եք։ Չափավոր ֆիզիկական ակտիվություն։ Կանոնավոր վարությունները, ինչպիսիք են քայլել, լվացքը, լողը կամ հեծանի վարելը, կարող են օգնել պահպանել առողջ սրտանոթային համակարգը և նվազեցնել աթերոսկլերոզի վտանգը։ Նպատակ դրեք 30 րոպե ֆիզիկական ակտիվության, ավելի շատ ինտենսիվություն շաբաթական ավելի շատ օրերի։ Հավասարակշռված դիետա։ Կերեք սննդային մանրաթելերով հարուստ մթերքներ, ինչպիսիք են մրգերը, բանջարեղենը, ամբողջական հացահատիկից և լոբազգիներից պատրաստված կերակուրները։ Ընտրեք անյուղ կամ ցածր յուղանությամբ մթերքներ, ինչպիսիք են առանց մաշկի թռչնի միսը, ձուկը, ցածր յուղանությամբ կատնամ մթերքը և զիթապտղի յուղը։ Սահմանափակեք հագեցած և տրանս ճարպեր պարունակող մթերքների ընդունումը, ինչպիսիք են չափիչատ յուղոտ միսը, արմավենու և կոկոսի յուղերը, արաքսնունդը և տապակած մթերքները։ Միացիչ տեղեկությունների կամ խորհրդատվության համար կարող եք կապ հաստատել WhatsApp հեռախոսահամարը, որը տեսնում եք ձեր էկրաններին։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան էջին և կիսվեք մեկնաբանություններով։ Մեկնաբանություններում կարող եք նշել ձեզ հետաքրքրող հարցերն ու թեմաները։ Կարող եք բաժանորդագրվել նաև մեր Telegram, Instagram և Facebook էջերին։ Հղումները կարող եք գտնել այս տեսանյութի ներքևում գտնվող նկարագրության դաշտում։ Շնորհակալություն դիտելու համար, եղեք առողջ։